Բարի երեկո, հարգելի բարեկամներ, հարգելի հայրենակիցներ, այսօր կցանկանայի ձեզ հետ զրուցել մի տարածված երևույթի մասին, խոսքը վերաբերում է Թումանյանի լեզվով ասած թե ուրախության, թե քեֆի ժամին բարձրաձայնվող մի կենացի. Հաճախ ենք հանդիպում իրավիճակներ, գրեթե ցանկացած միջոցառման ժամանակ, գրեթե առանց բացառության, որ խմում են զինվորի կենացը, խմում են մեր զոհված զինվորների կենացը, տարբեր բառերով մեծարում են մեր զոհված զինվորներին, պետության պաշտպաններին և նրանց, ովքեր Աստծո ողորմածությամբ կենդանի է մնացել, մեծարում են ամենաճոխ ձևակերպումներով, ոսկեղենիկ հայերենի ողջ պաշարը օգտագործելով. Այստեղ ծագում է մեկ հարց. Արդյոք այդ կենացները, բարձրաձայնողները, որքանով են հասկանում իրենց բարերի արժեքը, այդ կենացները, բարձրաձայնողները կամ նրանց ունկնդրողները կամ բարձրաձայնողների կամ նրանց ունկնդրողների քանի տոկոսն են հասկանում այդ բարերի իրական արժեքը? Հայրենիքի, պետության, ավելի ճիշտ պետության պաշտպանի կենացը խմելու ժամանակ, պետության պաշտպանության ժամանակ զոհված տղաների կենացը խմելու ժամանակ, այդ կենացը խմողների և այդ կենացները ունկնդրողների քանի տոկոսն են հասկանում, թե ինչի մասին է խոսքը? Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու պարտականությունն է պաշտպանել Հայաստանի Հանրապետությունը. Եվ այս պարտականությունը կատարելուց նրանց մի մասը զոհվել են, մի մասը վիրավորվել են, մի մասը Աստծո ողորմածությամբ կենդանի են մնացել. Որևէ մեկը բարոյական իրավունք չունի խմելու պետության պաշտպանի կենացը, եթե իր առօրյա կյանքում, իր կենցաղավարությամբ, իր գործունեության ընթացքում որևէ կերպ չի նպաստել այդ պետության պաշտպանությանը, որևէ մեկը չի կարող խմել այդ կենացը, եթե տարիներ առաջ որևէ կերպ վնասել է պետության պաշտպանության գործից, եթե խուսափել է հարկերը վճարելուց, եթե ժամանակին զարտուղի ճանապարներով իրեն որդուն ազատել է զինվորական ծառայությունից, եթե իր կիսագրագետ որդուն ուղարկել է բու դրանով հնարավորություն տալով որդին ազատվի զինվորական ծառայությունից, եթե եզան առողջություն ունեցող իր բութ հայացքով լակոտին, մտածածին հիվանդություններով ազատել է պարտադիր զինվորական ծառայությունից, բայց հարևան աղքատի բանակի քեֆին ճոռոմ-ճոռոմ ճառեր է ասում և խմում է բանակի կենացը, խմում է զինվորի կենացը. Հարգելի հայրենակիցներ, քանի դեռ մենք չենք հասկանում, թե ինչ է նշանակում պետության պաշտպան ասածը, ինչ է նշանակում զինվոր ասածը, ինչ է նշանակում բանակ ասածը, մենք չենք կարող հեռու կամ մոտիկ ապագայում հաջողություն արձանագրել. Եթե մենք մտածում ենք պետության պաշտպանության մասին, մենք պետք է լինենք օրինապահ հարկատուներ,
Պետք չէ, որ մենք բարեգործություն անենք զինված ուժերի համար, բանակի համար. Բանակը բարեգործության կարիք չունի. Բանակը կարիք ունի օրինապա քաղաքացիների, որոնք պարտաճանած ձևով կմուծեն իրենց հարկերը։ Եվ այդ հարկերից գոյացած բյուջեից համապատասխան մաս կհատկացվի բանակի կայացման գործին, զինված ուժերի կայացման գործին։ Ուրեմն, մերժում ենք բոլոր այն մարդկանց, ովքեր տեղի անտեղի, շահարկում են պետության պաշտպանի անունը, ովքեր խաղում են մարդկանց զգացմունքների հետ, ովքեր խաղում են զոհվածների ծնողների զգացմունքների հետ։ Հիշեք, որ դրանց մի մասը ժամանակին կամ խուսափել է ծառայությունից, կամ մատների արանքով են նաև բանակի զինվորական ծառայությունից խուսափած մարդկանց, չի դատապարտել այդ երևույթը, և հավատացած եղեք, հիմա է չի դատապարտում։ 44-օրյա պատերազմի ժամանակ և դրանից հետո արձանագրված ռազմական բախումների շրջանում զոհվածների գերակշիռ մասը, եթե ոչ բոլորը, եղել են անապահով ընտանիքների զավակներ, եղել են աղքատների զավակներ, վիրավորվածների գերակշիռ մասը, պատերազմին մասնակցածների, մարտական գործողությունների մասնակցածների գերակշիռ մասը եղել են հասարակ ժողովրդի զավակներ, բաժակաճառերի ասպետների, պետք է այս մասի մտածեն, որ այդ բաժակաճառը ոգևորությամբ ընկնդրողների մեջ կան մարդիկ, որոնց զավակները ապօրինի ճանապարհով խուսափել են պարտադիր զինվորական ծառայությունից։ Բաժակաճառ ասողների մեջ էլ կան մարդիկ, որոնք իրենք են խուսափել, կամ գիտեն բազմաթիվ մարդկանց, որոնք խուսափել են զինվորական ծառայությունից ապօրինի ճանապարհով, և իրենք այդ ամենին նայում են սովորական աչքերով։ Այսինքն, հարգելի բարեկամներ, ինքներս մեզ հետ պետք է անկեղծ լինենք, պետք չի տեղի անտեղի, խմել հայրենիք պետության պաշտպանի կենացը, եթե մենք մեր առօրյա կյանքում խուսափում ենք հարկերից, եթե մենք մեր առօրյա կյանքում անում ենք քայլեր, որոնց արդյունքում մեր պետությունը թուլացնում ենք, դրանով իսկ դժվարացնելով սահմանին կանգնած զինվորի գործը, պետության պաշտպանի գործը, եթե մենք մեր ապօրինություններով թուլացնում ենք մեր պետությունը, մենք բարոյական իրավունք չունենք պետության պաշտպանի կենացը խմելու, մենք բարոյական իրավունք չունենք բանակի կենացը խմելու, առավել եւս բարոյական իրավունք չունենք ցավակցելու զոհվածների հարազատների։ Մենք ճանաչում ենք բազմաթիվ մարդկանց, ովքեր եզան առողջություն ունենալով 44-օրյա պատերազմի ժամանակ անհետացել էին մեր տեսադաշտից և հետագա ռազմական գործողությունների ժամանակ, բայց հիմա կարող է ճառեր ասեն հայրենիքի, պետության, զինվորի, պետության պաշտպանի մասին։ Այս մարդիկ պետք է մեղմ ասած մեր սառը և անտարբեր վերաբերմունքին արժանանան, պետության պաշտպանին գնահատելու ձևերից մեկը նրան առօրյա ուշադրության և հարգանքի արժանացնելն է։ Եթե ուզում ենք պետության պաշտպանը չզոհվի, եթե ուզում ենք պետության պաշտպանը չվիրավորվի, եթե ուզում ենք պետության պաշտպանը իրեն ավելի վճռական ու համարձակ զգա խրամատում, սահմանում,
մենք պետք է մեզանից կախված անենք, որպեսի ամեն ինչ ընթանա բնականոն հունով, և արդյունքում Հայաստանի Հանրապետության քաղաքացին իրեն ավելի պաշտպանված կզգա։ Ուրեմն, հարգելի բարեկամներ, հարգելի հայրենակիցներ, այս ցավոտ թեման, այս թեման, որի մասին կարելի անընդհատ խոսել, և այս թեման չի սպառվում, պետք է մեզ այն կտրվածքով հետաքրքրի, որ կտրվածքով կծառայի մեր պետության կայացմանը, մեր պետության հզորացմանը։ Ուրեմն, եկենք տեղի անտեղի չշահարկենք պետության պաշտպանի անունը, չխաղանք զոհվածների, ծնողների զգացմունքների հետ։ Եթե ուզում ենք մեր պետությունը հզորանա, մենք պետք է պարզապես պետք է լինենք օրինապահ քաղաքացիներ լինելու պարագայում, հավատացեք, որ կնպաստենք պետության հզորացմանը, կնպաստեք բանակի հզորացմանը, մոտիկ կամ հեռու ապագայում կունենանք այնպիսի բանակ, որը ի վիճակի կլինի պաշտպանելու նվազագույն կորուստներով պաշտպանելու երկրի սահմանները և ապահովության զգացողություն ներշնչելու Հայաստանի Հանրապետության քաղաքացիների։ Ուրեմն, տեղի անտեղի չենք շահարկում պետության պաշտպանի անունը, ձգտում ենք խուսափել անիմաստ բաժակաճառերից։ Այդ թեմայով խոսում եք լակոնիկ, ոճով, կարճ, կոնկրետ, հստակ, առանց ավելորդությունների։ Լավ եղեք այսքանը։